2010 թվականին դպրոցի տնօրենի եւ երգչախմբի ղեկավար Լեյլա Թելիաշվիլի նախաձեռնությամբ։ Այսօր մեր վրացական համույթում մասնակցում են դպրոցի գրեթե բոլոր աշակերտները, ովքեր մեծ սիրով կատարում են բոլոր այն վրացական, ինչպես մանկական, այդպես էլ էստրադային երգերը։ Իսկ թե ինչպիսին է մեր համույթը այսօր, ինչպիսին են երեխաները մասնակցում այս խմբակին, մեզ կներկայացնի խմբի ղեկավարը։ Բարի ողջույն, եթերում է Երաժշտության գաղտնիք հաղորդաշարը։ Բարև ձեզ, ես նախ եւ առաջ ներողություն եմ խնդրում ձեր դասաժամից հանդալելու համար, եւ կխնդրեի, որ մի փոքր ներկայացնեք խմբի մասին, ինչպես է այսօր այն գործում։ Տքույնից նեբարդվիտ, կամրջովատ, տքույնից նեբարդվիտ վիսա ուբրիկ քարտուլատ, ռատգան բաշութենած վիսա ուբրիկ քարտուլատ, ծալին գա ուբրիկ չէ երդվանեց, ամիկ չէ նորսակ մեզ մակետեպտ մեն գոնիս իմ դերեստան երդետ քարտուսած, թուրաղացա այնդելի ուսոն խովի դարուսոլի մի ձրոմ չէ երդվանետան ձայոտ ույնան կամ ունախոտ, աչի եխիվա ամսագրաս, որյատ ասատից լիդան դավիցնել մեն միշավովա Սամուսիկոս կոլաշին իրոց միլիս, սատես գայիխսնը կարթուլի անսամլին, կոնգրետուլած սագանի մուսիկա, կարթուլի սիմխենա, շեմդեկ իխո Սավուբարի դիրեկտոր Մաշեմոն Թավազա, որ գաբուլցնը կարթուլի անսամլին, ուրատքման ուտա դա բարոլույ կլասեպշի, դա կիդել մաղալ կլասեպշի, դա շեսաբամիսատ ամերջ մերը գադավջխոտի ամերջի եք արդի ուտրոշ եզարեպիս, կարդի մուսկալոր ունածեմեպիս կոնե բավշելիտ, այակ արիան չենի ադարելի, նոմլեպիտ չեպիս ուլեպենց հայստրադո սինվերեմս, դումցա չեն մապիրեմթում խալխուրի սինվերեմից սինվերեմց։ Հալբատոնը մինչ ավելի խորը հա անցնելու մեր խոսակցության, ես կխնդրեի, որ մի փոքր ներկայացնեք կարելի է համարային ներկայացնել, մեր հանդիսատեսին, որպեսզի հեռուստատետողին ավելի լավ իմանան, թե որն է վրացական խումբի աշխատանքի դպրոցում։ Չեն անսամբլեպ, ձեր ერთი გაკვეთილზე ყველა მოსწავლე ჩაოლობრია, როგორც სოლფეჯიოზე, როგორც ფორტეპიანოზე, როგორც ვოკალზე, დადიან სწავლობები 55 წუთი, როგორც წეგან აღნიშნე და აგერმავს მომზადებული პატარა კონცერტი, მინიატურული, ჩვენი პატარა ახალგაზრდა ბავშვების უმცროს კლასელების გუნდის მიერ მომზადებული და სიმღერებია თოლზე, კამფეტებზე, ახალ წელზე და საერთოდ რაც მათ უყვართ. ეხლა ერთად რაც შემოგთავაზებენ ბავშვებს. დავიწყოთ. დიახ, მაგოთ. პირველად თქვა ჩვენს პატარა გოგონას რადგან თენდება. Что за какой какая красивая утро наступило у нас. И какой хороший день у нас, правда, нет? И Yeah.
միայն ավերջ լսել վրացական հատկապես մանկական ներքերը շատ հաճելի հաճելի է լսումները։ Թարգմանել է այն երկար տարիները, հա, որ աշխատում էր երաժշտական դպրոցում։ Ինչպես եք նկատել, ինչքանով են մեր երեխաները տիրապետում, հա, վրացական երգերի, արդյոք գնացնում դարը հեշտ է ստացում առավել ևս համույթ կազմել։ Մի բազմատրից ման եղած լայքտումը պես, ուժեմ սյուս կազմնա, ետ, գիխարի է, գիկոտ, խոս իմ դերը ոսում, է, ոչ են խարսոյ պայութ, ինկակոտրով մստի, իմ ռամցը պամայում։ Гагалоси, просто не песня. Но эти песни не любятся, эти эстрадные, свободные, эти самые. Как я, как ты смотрела, вот ты смотрела, брала хмаши, и сарыш чуэнэ генетику, ратхо, чуэнэ улиниса. Маграм, и смотрела, бит, мост он твал шутов, и мгэрэ, мгэрэ, ратхо, мэ, про мэти гогоны биарэ, да, кидан гамон динарэ, сюда пос, бичэ, бит, мгэрэ, ват, карту, халху, смотрела. Чем бы мы с этим свапили, то мы будем рядом, как халк-халк-халк, если бы рядом. Վրացական այսպիսի հիանալի կատարումներ։ Այ անցնելով ձեր աշխատանքին, Քալբատոնն է, ես այսպիսի մեկ հարց կուզեի տալ։ Գիտեմ, որ երկար տարիներ աշխատում եք, երևի հենց այդ երաժշտական դպրոցի հիմքից եք աշխատում ես։ Ունեցել եք հազարավոր սաներ, ձեր պարտքը այսօր որն եք համարում։ Պրոֆեսիայի ունալիզմ, թելի չենի, ծոդները գամոցնիլեմը ճարտու ապրոշեց է։ Մատ հինիշի դա, մատ այան համասին վերաշի, դեմիրոն ուկով հեպուլում, իմ սիկետես հասաց մի մատ չիտ է, այս արես, դա կիտև չէ ասկրով, չէ իլ է, բասին էր, այս։ Այս, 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 այս,
այսպես մի քարտ ես նկատեցի, որ հա երբ դուք նվագում եք, դուք ոգով սրբով երգում եք երեխաների հետ, դարձես նրանց տրամադրությունը ու ջերմությունն եք տալիս։ Это очень трудно, знаете, дирижирование тоже, вот спасибо, что заметили. Ну а как они аккуратно всё и паузу это самое, это я это под голову это делаю перед ним, потому что они очень долго всё учат. Եվ ի՞նչ է կարծում, որպես մանկավարժ լինելը, հա, ի՞նչ է կարծում, նման ջերմություն հաղորդելը հարկավոր է յուրաքանչյուր առարկայի մեջ։ Ներկայում ես օգտագործում եմ։ Այսինքն ուզում եմ ասել, որ այ այդ ջերմություն է տալիս, չէ՞, երեխաները։ Դա մանկավարժին պետք է այդ կարելի ասել ջերմություն տալ հաղորդելու իմաստը։ Стану сегодня с хомистом, да, рогор, бабушек, смотри, со мной так. Конечно, я им даю любовь и веру, и от них тоже самое получаю. С удовольствием они приходят и любят предмет, и меня помогут, потому что я их очень люблю. Они мои, все мои, как будто, не знаю, родные. Масленькими, да? Да, тепло, вот, ну, не знаю, как дети мои. Потому они будут первый класс. Первый класс, первый год, как ходят, сколько они уже знают, нет? Второй класс тоже, нет, тоже. Այոմ տիկին լելա ես նկատեցի, որ նրանք այնպեսի ոգևորությամբ, այնպեսի հստակ են, հա, երգում են երգը, կարծես նրանք մաղուց այդ երգը լսել են, երգել են ու տիրապետում են, առավել եւս թե իհարկե բնական է հայերի համար քիչ դժվար է, հա, վրացերեն արտասանել բառերը, բայց նրանք իրոքական Мать там сабуревада, видимо, в школу тоже хорошо проходит этот урок, потому что у нас не будет трудностей в этом связи. Очень хорошо понимают. Эта песня состоится из четырех частей. Первая песня веселая и немного строго веселая, как военная. Второй час еще повеселее. Третий час немного лирический час, чтобы они могли в одну песню смогли перешли. С одной настроением к другому, потому что жизнь этого требует. Нет же? Что вот что-то болит, и всегда болит. Сейчас нельзя, чтобы болит что-то. Сейчас вот так. Да, надо веселиться. А это что болит, пусть для себя не болит. Так что давайте, а вот очень неплохо. Thank you.
երբա համիտներ անսամբլներ են կազմում, միրած ուզում են ինչ-որ արդյունքի հասնել, ձեր նպատակը ո՞ն է։ Մեծ մամս մի զրանիրում չեմ, ամաթան ջերադրիա, այն պահամար ենք եմ իս մատրան կատորշտու Главное, чтобы аккуратно все как надо, чтобы тебе не сказали, что кто тебе научил петь. Вот чтобы я не следилась на то, чтобы они плохо пели или такое вообще. А полетишь так раз, что на платьем на нам особо надут.
Եվ ասեմ, որ սիրելի հեղթայի տոներ, վրացական երջախում եկել է բազմադունի, բազմադայրան պահությունը, եկել է հնա շատ հին դարաշրջանից և այսօր մեզ է հասել։ Ինչպես նկատեցեք, այսօր մեր մանկավարժները փորձում են այն տալ մեր գալիք սերնդին, որպիսի այն պահպանվի իրավանդույթներով, իր ծեսերով, իր կարգերով։ Այսօրվա համար այսքան, ներկհանդիպենք ստեսություն։